անկյունում ստացել է Ջորդանը, գնդակը ու բերելու է։ Ջորդան գնացել է մինչև վերջ ու Ջեյնը պոստում Ստեֆորդի դիմաց ստացել գնդակը և Ջորդան Ստեֆորդ բլոկով փակում է Խաչատրյանին ու գնալու է մինչև վերջ իհարկե Եվրոսթեփ պարզելու թե ով է երրորդ հորիզոնականում հայտնվելու և ստանալու մեդալ։ Եվ կողմից Ջորդան Ստեֆորդը չնայած խլել է գնդակը ու գնալու է մինչև վերջ։ Թեկուզ կամ ավելի լավ է առանց խախտելու, խնդրեմ, Ստեֆորդ իր սիրելի դիրքում է իհարկե բերելու է, նույնիսկ Դենիս Սմիթի ձեռքը չի խանգարում իրեն ու հիանալի պաշտպանություն հենց իրեն կողմից Ստեֆորդ գնալու է մինչև վերջ։ Դենիս Սմիթ, Ջամալ Քենեդի Ջունիոր, Քեմերոն Ուոքեր, Դավիթ Խաչատրյան ու Ներսես Ավագյան ասել է Ստեֆորդին գնդակը։ Եվ Էնդուան վրա Ջիշոնը ազատ է ուղարկում է մրցակցին երկինք, Ստեֆորդը կրակելու է։ Ջորդան միջին Ստեֆորդի ձեռքի վրայով ոչ։ Սլանում է առաջնագիծ Ջորդանը։ Բայց անգամ պարտության դեպքում սա մեր համար հաղթանակ կլինի։ Երկրորդ Օլիմպավանն է։ Մեկնարկել հորիզոնականով կանցնի։ Թիլման իհարկե կարող է նետել, անցավ, բայց օղակի տակ Ջորդան հայտնվել օղակում, ապա մեծ մոմենտում է ստանալու Ուրարտուն։ Շատ լավ է խաղացել Ջիշանը, հիմա էլ թողել է գնդակը Ջոֆ։ Միևնույն է գնդակը վերադարձել է Օլիմպավանին, Ջորդանն է երեք փորձելու, բարդ փոխանցում անցավ Ջորդան Ստեֆորդ։ Պատկերը դիտելուց հետո էլ կարծում եմ որ Պաշայից է դուրս եկել գնդակը, ազատվել է Ջորդան Ստեֆորդը, եկավ միջին ու 6 միավորի է կրճատվել հաշվի տարբերությունը։ Ջորդան Ստեֆորդը գալիս է գնդակը ստանում է Կարապետի դիմաց, եկավ միջին տարածություն ու բերեց, այո։